Вместе мы сможем. Միասին մենք կարող ենք, Անատոլի Կարպովն էլ ասաց ու Թովմասյան բարեգործական հիմնադրամի նախաձեռնությանը միացավ։ Շախմատի աշխարհի 12-րդ չեմպիոնը COVID-19-ի դեմ պայքարին օգնելու համար իր շախմատն է աճուր դիհանել։ Շատ հետաքրքիր շախմատ է։ Բացառիկ այս նախագիծը սկսվեց 2 շաբաթ առաջ։ Համահայկական օնլայն համերգ, հանգանակություն, ֆլեշմոբ ու բարեգործական աճուրդ։ Թովմասյան բարեգործական հիմնադրամը նախաձեռնությունը սկսեց COVID-19-ի դեմ պայքարին օգնելու համար։ Հունիսի 1-ին կմեկնարկենք վերջնական տվյալները, թե ինչքան է հավաքագրվել գումար։ Բայց ես հասկանում, պատկերացնում եմ, որ դա կլինի շարունակական, դրա համար ասում եմ, սա կլինի մեր առաջի էտապը։ Միասին մենք կարող ենք, 2 շաբաթում ասացին 90-ից ավելի գործիչներ։ Արտակ Թովմասյանը վստահ է, մասնակիցների թիվը միջև ամառ կավելանա։ Թովմասյանը հորդորում է նվիրատվություն անել, կյանքեր փրկել, հետո էլ բարեգործական աճուրդին ու ֆլեշմոբին մասնակցել։ Այդ ընթացքում էլ համահայկական համերգի հեռուստատեսային տարբերակը դիտել։ Տվեցինք հնարավորություն, որ մարդիկ կարողանան նայեն նոր մասը համերգի, որը որ շարունակությունն է մեր սկզբնական մայիսի 2-ի համերգի։ Համահայկական համերգի նոր տարբերակը Armenia TV-ի եթերում կլինի կիրակի ժամը 2-ին։ Այն նաև Ռուսաստանում, Ամերիկայում ու Եվրոպայում կհեռարձակվի։ Արփի Մուրադյան, Վանավակյան, ժամը լրատվական։